Հարգելի լրագրողներ, հարգելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, որ այս օրերին հանդիպում եք սրտացավ եք և հատկապես այս պայմանի իմաստին ուզում եք լսել։ Ճշմարտություններ, այսօրվա ասուլիսի կազմակերպման, այսպես ասած, շնորհակալությունը չակերտավոր, պետք է հայտնել Նիկոլ Փաշինյան կոչվող անհատին, որը որ մի քանի օր առաջ հիմարագույն դավաճանական հակահայկական նոր արտահայտություններով աչքի ընկավ, խոսելով Արցախի հարցի մասին, և ես հենց այդ պահին խոստացա, որ ասուլիսով հանդես կգամ, շնորհակալ եմ, որ նախաձեռնությունը դուք վերցրեցիք այս հանդիպումը կազմակերպելու, մինչև բուն հարցին անցնելը և ձեր հարցին պատասխանելը, Անգելի Անժելա, թույլ տվեք նախ և առաջ համերաշխություն հայտնել այս պահին Նիկոլական բանտենում գտնվող մեր հայրենակիցներին, մեր պայքարի հայտնի և ոչ այդքան հայտնի ընկերներին, բոլոր նրանց ում ազատությունը սահմանափակված է իրենց քաղաքական իրավունքների իրագործման հետևանքով, դա իհարկե նախ և առաջ Աշոտ Մինասյանինն է, իմ այսպես ասած խոնարհումը և տրիբյուտը դա Ամիկոն Ասլանյանն է, դա Գառնիկ Իսահակյանն է, դա Արամ Կրչյանն է, դա Արուշան Արուշանյանն է, դա Նարեկ Մանթաշյանն է, բազմաթիվ այլ մարդիկ, ում անունները երևի գուցե հանրային քաղաքական դաշտում այդքան շատ չեն հնչեցվել, ինչև է, դուք միայնակ չեք, հարգելի գործընկերներ, իմ ավերաշնություն եմ այգում ձեզ և ձեր ընտանիքներին վստահ եմ, որ դուք իրոք մանտերում եք, որովհետև պայքարում եք Հայաստանի անկախության և ինքնիշխանության համար։ Այո, հետևում էի երկրորդ նախագահի ասուլիսին, ես աշխատանքի բերումով հետևում եմ բոլոր կարևոր իրադարձությունների քաղաքական դաշտում, իսկ Ռոբերտ Քոչարյանի ասուլիսի տպավորությունները առաջին երկու կետով է բանաձևը։ Առաջինը, ևս մեկ անգամ ես արձանագրեցի, որ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի կողմից տրվող դիմադրությունների վերաբերյալ մենք ունենք գրեթե 95-96%-անոց համընկնում։ Բոլոր այն բզբզոցները, մանիպուլացիաները, ուղեկցիկները, որ ինքը երկրորդ ու երրորդ նախագահի միջև կա իրավիճակի նկատմամբ քաղաքական տարածայնություններ գնահատականների մեջ անհիմն են, և ես նորից կրկնեմ, որ արձանագրեցի, որ մեր գնահատականները երրորդ նախագահի և երկրորդ նախագահի գնահատականները առկա իրավիճակի քաղաքական տարածաշրջանային, արցախյան իմ նախնի հետ կապված գրեթե 95-96%-ով համընկնում է։ Սա բարձր ցուցանիշի համընկման, ինչը վկայում է, որ քաղաքական անդիմադիր դաշտում կա ներուժ, որ հնարավոր է պոտենցիալ։ Երկրորդ դիտակետս այն է, որ արձանագրեցի Ռոբերտ Քոչարյանի այն պնդումը, որ եթե լինեն քաղաքական ուժեր կամ դերակատարներ, որոնք իրենից կամ իրենցից լավ կարող են իշխանափոխություն կազմակերպել, նա պատրաստ է աջակցելու, սա նույնպես կարևոր է, որպեսզի մենք դուրս գանք անձերի քաղաքականությունից և վերադառնանք սուվերենության վերականգնման քաղաքականություն, այսինքն այս գնահատականը նույնպես երկարաժամկետ առումով ամենասկզբունքայիններից է համարում անդիմադիր քաղաքական ողջ ներուժի համախմբման տեսակետից։ Այսօր ես խնդրել եմ, որպեսզի ինձ տուն տաք խոսեմ Նիկոլ Փաշինյանի կողմից ազդարարված, այո, մի քանի շատ վտանգավոր, շատ հակահայկական, շատ դավաճանական ձևակերպումների մասին։ Ես ներողություն եմ խնդրում այն հեռուստադիտողից, որ ինձանից այսօր քֆուր է ակնկալելու կամ հայերեն, ոչ ես երբեք այդ հայերենը ինքնանպատակ չեմ տվել, ավելին այսօր ձեզ ազատություն եմ տալու։ Ես կասեմ ինչ է տեղի ունեցել իրականում, ես կբերեմ փաստեր, անհետքերի ապացույցներ, որևէ պիտակավորում չեմ անի և կխնդրեմ արգելի հեռուստադիտողներ ձեր քվեարկության որոշեք, թե ով է այն մարդը, ինչ պիտակավորման է արժանի, ով այս օրերի ընթացքում փորձում է ձեռքերը ամբողջությամբ լվալ հայկական Արցախից, ով է այն մարդը, ով ձեզ ստում է, ով է այն մարդը, ով իրականացնում է Էրդողան Ալիև քաղաքականությունը մեր երկրում, ես վիրավորանք չեմ տա, բայց կողջունեմ այս կոնկուրսը, խնդրեմ ազատեք, գրեք ով է Նիկոլ Փաշինյանը, այնքանից հետո ինչքանի ես կպատմեմ, հա։ Պատկերավոր ասած, ես այսօր չեմ եկել հայերելու, ես եկել եմ թռչած վեճեքով Նիկոլին որպես բժիշկ մի հատ մոմիկ դնելու, եթե համարենք, որ հիմա սկսում եմ դնել այդ մոմիկը Նիկոլին։
նա ասաց մի շատ զարհուրելի ստեր արցախյան բանակցությունների հետ կապված, ես շատ սա կարևոր արձանագրել, որովհետև տեսեք, ես նայում եմ մինչ իմ այսօրվա ասուլիսը ձեզ մոտ, քաղաքական դաշտում ֆրտոց է կանգնած Նիկոլի հանդեպ, որ նա լվանում է ձեռքերը Արցախից, բայց չկան անդրադարձներ նրան, որ նա դառնում է կեղծելով իրականությունը, ստելով և նախորդ թողած բանակցային գործընթացի վերաբերյալ շատ թուրքական, այսպես ասեմ, գնահատականներ տալով։ Հետևաբար ես կարևոր եմ համարում ոչ միայն ասել, որ Նիկոլը Դավաճյանը օգտանում է մեզ հերթական լավադիր կապիտուլացիային, հրաժարվելով Արցախի խնդրից, այլ նա Դավաճյանը հենց փաստելով։ Եվ այսպես, ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, ինչ էր ասում նա ասելիսի ժամանակ, եւ ես էլ որ նա հակոպած ինչ որ ստատուսներ է դրում, եթե նկատել եք, բայց քիչ դրում են ստատուսները, քանի որ ինքը համոզիչ չէ իր ասելիսի ժամանակ, քանի որ ակնհայտ կեղծիքներ ու ստել են այն ժամանակ մարսվածայնում, հիմա այս ուտ խոսացած մարդը, որ փորձում է նորից կրուտի տանել, հետո նորից կրուտի տանել, հետո նորից կրուտի տանել, ընկնում է իր, այսպես ասած, կողմից ստեղծված այդ թակարդի մեջ, հիմա ինքը հա փորձում է համոզել, որ ինքը ճիշտ է, այն դեպքում, որ փաստերը խոսում են հակառակի մասին, հերթով գնանք, առաջինը, նա խոսում է այն մասին, որ եթե ադրբեջանական բնակիչները Արցախի պետք է վերադառնային Արցախ կամ պետք է մասնակցեն ՀՀԿ-ի, ապա դա չէր նշանակի, որ Արցախը պետք է լինի հայկական։ Ու կատարյալ անասունություն, բնորեք բարես համար, սա իրավորած չէ, սա իրականության գրահատականը, մի քանի փաստերով, առաջինը, Սիրելի ժողովուրդ, 91 թվականի դեկտեմբերի 10-ին, երբ որ Արցախում տեղի ունեցավ անկախության հանրաքվեն, առաջին հանրաքվեն, ըստ ձեզ, ինչպիսին էր համամասնությունը այնտեղի բնակչության, հայկական, ադրբեջանական։ Մոտավորապես 76% հայ ազգի բնակիչներ են, մոտավորապես 21-22% ադրբեջանցիներ են, մնացած տոկոսները ռուսներ են, քրդեր են եւ այլ ազգային փոքրամասնություններ։ Բն Արցախը 91 թվականին հրճակել է իր անկախությունը ունենալով 21-22% ադրբեջանական բնակչություն։ Այսինքն, երբ որ ես տհասը, խոսում է այն մասին, որ եթե ադրբեջանցիները այդ համամասնության մասնակցեն Արաքվի, ապա Արցախ այլևս հայկական դիտվել չեն կարող, կատարյալ անբարոյականություն է։ Դեռ 91 թվականին նորից գտնվում է ադրբեջանական համայնք կոչված բնակիչները Արցախի ունենալով քվեարկության իրավունք չգնացին քվեարկության եւ հայ ազգի մեծամասնությունը հրճակեց Արցախը անկախ։ Այսինքն, երբ որ Նիկոլ Փաշինյանը այսօր էս ապուշությունը դուրս է տալիս ժողովուրդ, նա ինակուր է դառնում ոչ միայն խաբելով ընթացիկ բանակցային գործընթացը, նա ռումբ է դնում Արցախի անկախության հանրաքվեի տակ դեռևս 91 թվականին, այն առաջի դավաճանը։ Երկրորդը, իսկով ասեց, որ այդ բնակիչները, այսպես կոչված ադրբեջանական բոլորը վերադառնալու են, եթե Արցախի կարգավիճակի հետ կապված Սերժի թողած փաթեթը ստորագրվեր, պարզ չէ, որ դա երկարատև ու շատ դժվար պրոցես է, ու եթե սա բացացան իմ դա։ Անցել է 1 տարի, Ադրբեջանը վերադարձրել է ուժով իր տարածքները։ Հիմա տեսեք, քանի թուրք փախստականը վերադարձել է, այսպես կոչված Ադրբեջանի կողմից ազատագրված կամ բռնազավթված տարածքները, չափյարտավոր ազատագրել։ Քանի ամբողջ ադրբեջանական մամուլը նրա մասին է, որը փախստականները չեն ընդունում։ Հիմա եթե փախստականները չեն ընդունում այն հողերը, որոնք այսօր իրանցնեն, այդ փախստականները գալու էին մեր հողը։ Այսօր սա փաստի, հաստի բնականաբար իր։ Քան եթե այսօրվա ադրբեջանցի չի գնում իր զորքի տակ գտնվող տարածք ապրելու, նա գալու էր հայկական զորքի տակ տարածք ապրելու, լուրջ, կա մի քիչ ոչ ծալը պակաս մարդ, որ հավատում է, որ եթե ադրբեջանցին այսօր չի գնում իր զինվորի կողքը պաշտպանված, այսպես ասած ապրելու, նա գնալու էր հայկական Արցախում ապրելու, տես մարդ կա բացի Նիկոլից, որ հավատում է այդ ապուշությանը։ Երրորդը, դիցուկ, ես էլ եմ ասում, դիցուկ գնացի, աշխարհի քանի պետություն կա, որտեղ ազգային փոքրամասնություններ կա։ Տասնյակ, հիմա բացատրում ես, դիցուկ ադրբեջանցի վերադառնում էին, դիցուկ, ինչը նորից եմ ասում, անգամ այսօր պատերազմից հետո մի տարի անց, իրենք չեն անում իրենց հզգողության տակ գտնվող տարածքները, դիցուկ վերադառնում են, բոլորը։ Համամասնությունը ստացվում էր 78-22 մոտավորապես, 76-24, դիցուկ ապրում են իրար հետ,
Դուք գիտեք աշխարհում քանի պետություն կա, որոնք ազգային են, բայց մոնոէթնիկ չեն։ Թեմելակ Հայաստանով եք դատում։ Հայաստանն է եզակի մոնոէթնիկ պետություններից մեկը։ Այս աշխարհում այլևս մոնոէթնիկ պետություն գրեթե չկա։ Հիմա Ռուսաստանը, օրինակը վերեմ ամենահարազատ ու հասկանալի։ Ռուսաստանում ռուսները քանի տոկոս են դասում բնակչության, գիտեք։ 76-ից 78։ Ինչ Ռուսաստանի դաշնությունը ռուսական պետություն չէ, որ այնտեղ ռուսները ընդամենը 76% են ազգում, 78 նաեւ ոնց են աշխում։ Այսինքն, եթե Արցախում անգամ այդպիսի համամասնությամբ Արցախի հանրապետություն լիներ, նորից կգնեմ, եթե ադրբեջանցիք վերադառնային, եթե, այդ պետությունը հայկական չէ լինելու։ Ռուսաստանի դաշնությունը ռուսական չէ։ Այդ ասինքն Ադրբեջանի Թուրքիայի օրինակն է։ Դա եղբայրը։ Այդ դրանում եմ մի կողմ։ Ես ես երեք փաստով ապացուցեցի, որ այսպես կոչված ադրբեջանական բնակչության մասնակցությունը Արցախի ապագային, հայկական ապագային որևէ որոշիչ նշանակություն ունենալ չէ կարող։ Նա այսօր մի հատ հերթական ապուշություն նա գրել, ասում է, բա որ հանրաքվեն 100 տարի հետո լիներ համամասնությունը փոխված լիներ։ Այդ փաստաթղթի մեջ գրած է նախագծի մեջ, որ մասնակիցները այն համամասնությամբ են, որ եղել է սովետական միության վերջին մարտահրավերի տվյալներով 1989 թվականի, ում ես դրել ապուշիտը։ Այն մարդունով չի կարա հիմա նստի կարդա։ Հիմա ես եմ այդ ժողովրդին ժեղի տեղ դնում, թե դու իրադնում ես էշիտը, երբ որ փորձում ես այդ մարդկանց խաբել, որոնք չեն գնալ հիմա ինտերնետ բացեն կարդա, չէ՞։ Հավատացեք ժողովուրդ, ասենք այս դրվագով առնվազն 3 փաստով ես ձեզ ապացուցեցի, որ Նիկոլը ստում է, ու ստում է դավադրաբար։ Անցանք հաջորդ դեպքի։ Այս սրիկան, ուրեմն, որպեսզի ինքը տենց օբյեկտիվ է եղա, այս սրիկան չպետի ասել խոստացել, չի միավորել։ Ասում եմ, որ Տեսեր Սարգսյանի նկատմամբ պետք է երախտապարտ լինել Ղազանյան փաստաթղթի հետ կապված, ինքը երախտամոր չի, ինքը ապերախ չի, ինքը ասում է, որ Ղազանյան փաստաթղթը շատ լավ վերախր։ Ասել են, չէ՞, իրավ բանի հարցու պատասխանի ժամանակ ասա, գտեք նաև, մեն Նիկոլը գովում է Սերժի թողած փաստաթուղթը 11 տարի, այստեղից 2 նոր սուրբ, հա։ Այնուամենայնիվ այդ փաստաթուղթը լավագույնն է բանակցվածների մեջ, լավագույններից է, ամեն խոսք չկա։ Բայց, Նիկոլ, եթե դու ասում ես, որ միջազգային, ազգամիջյան համամասնությունը պրոբլեմա, բայց Ղազանի մեջ, որը դու գովում ես, դա գրած է, որ այդ նույն ադրբեջանցի գալու էին ու ենթադրենք մասնակցեին ինչ-որ առաքելերի։ Դա գրած է, բայց ոնց է 11 թվականում, որտեղ դա գրած է, դա քո համար թույն փաստաթուղթ է, իրականում թույն փաստաթուղթ է, ես ընդամենը ապացուցում եմ, որ դու խափում ես նորից, որտեղ են ինչը դու քննադատում ես, դու հետո գովում ես, նույն բանը, Սերժի թողած 11 թվականի փաստաթուղթում այդ գրած է, ու նա դա գովում է, երկրորդ սուտը։ Բայց եթե այսօր ասում ես, որ նախագահ Սարգսյանի թողած Ղազանյան փաստաթուղթը փայլում է, վա քանի տարի մեր կյանքը գերար նախագահ Սարգսյանի Կիսիլովին տված հարցազրույցի պատճառով, քո իշխանափոխության իշխանազավթման օրերին, քանի ֆեյքերով էիր քշում այդ վիդեոն, որ դու ասում ես Սերժը հողազնող է, քո այն Սիմոնյան Ալենը, ես իմ մյուս ուսապարկը անգամ իմ հետ բանավիճելում էին, չէ՞, Տիսիլովի բանակը մեջ բերում, ասում են, դուք հողազնող են։ Այդ ո՞նց է լավ, որ այն ժամանակ հողազնող են, իսկ հիմա ասում ես լավագույն թուղթը Սերժ Սարգսյանին թողած դա էր։ Սուտ, չէ՞։ Այսինքն իրավիճակից ելնելով գնահատականների, այսպես ասած, անբովանդակություն, անհետևողականություն։ Հաջորդը, ինչ անա խոսում, ասում է 16 թվականին, ասում է, աղետ է լավ, որ ազդեց Արցախի Ադրբեջանի կազմում չլինելու ճակատագրի վրա։ Իրականում նորից կրկնվում։ Աղետը Արցախյան հարցում եղել է 18 թվականի ապրիլին, երբ որ նման անբարոյական մարդ եկավ Հայաստանում իշխանության։ Աղետը դա էր։ Ինչ է եղել 16 թվականին, պատմել է Սերժ Սարգսյանը քեզանից 10 ամիս առաջ Դավիթ Սարգսյանին Արմյուզին տված իր բացառիկ հարցազրույցում, բացեք ու կարդացեք։ Սերժ Սարգսյանն ասել, որ 16 թվականից հետո բանակցային փաթեթը ստացավ եռամակարդակ վիճակ, առաջինը Հայաստանի և Ադրբեջանի միջև կարգավորման սկզբունքների մասին համաձայնագիր,
Երկրորդը համանախագահ երկրների Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա ղեկավարների մակարդակով հայտարարություն եւ երրորդը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշում։ Հիմա ինչի՞ց է նա կարճել, նա ասում է պարան անդորոշման իրավունքը կցեցի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ու ասում է որ նա ավտա։ Ու մեջ է բերում 93 թվականի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիաներից մեկը։ Ժողովուրդը հասկանում է, որ դեզայնից 95%-ը չի խորանում ու չի խորանալու այն նրա մեջ, ինչ որ ասում է այդ սրիկան ու ասում եմ ես։ Բայց ես դες հավաստի ասում եմ, գնացեք, եթե հավես ունեք, գրազեք եկան, ձեր հարիվանի հետ գրազեք, որ Աշոտյանը ճիշտ է, դուք կրելու եք այդ գրազը։ Ցանկացած բանի վրա, ինչ որ ես հիմա ասում եմ, ասել եմ ու ասելու եմ Արցախյան արձով, ես ունեմ անհետելի փաստեր եւ հղում եմ։ Ձեր 93 թվականին, ոչինչ հիշում իշտասնա։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունեց 4 բանաձև։ 4 բանաձև, որոնց նպատակը ուշադիր, որոնց նպատակը Արցախի կարգավիճակի որոշումը չէր։ ՄԱԿ-ի այդ տարվա 4 բանաձևերի նպատակը ռազմական գործողությունները կանգնեստելն էր եւ կարմիր թելով այդ 4 բանաձևերի մեջ մի միտքը գնում, որ ռազմական գործողությունները պետք է անհապաղ դադարեցվեն։ Դա գնում է տարբեր ձևակերպումներով։ Նորից կրկնեմ, 93 թվականի ՄԱԿ-ի 4 բանաձևերը Արցախի կարգավիճակը լուծելու մասին չէին, Արցախում ռազմական գործողությունները կանգնեստելու մասին էին։ Սա պրոստա հայտարարություն չի, ապացուցեմ դա ինչու, որովհետև 92 թվականին արդեն ստեղծվել էր Մինսկի խումբը, հիմնադրվել էր ֆորմալ, 94-5 թվականներին Մինսկի խումբը ստացավ մանդատ կարգավիճակը քննարկելու։ Հիմա հարց, եթե Նիկոլը ճիշտ է, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որոշում էր Արցախի կարգավիճակը, բա Մինսկի խումբը խի էին ստեղծել, բա Մինսկի խումբի ձևաչափը խի էին ստեղծել, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդով այդ տարիներին Արցախի կարգավիճակը էր։ Կարա մեկնում եք դրանցից այդ հուսապարկերից, այդ վեճմեջոտներից բացատրություն տալից։ Խի են ստեղծել Մինսկի խումբը, եթե ոչ Արցախի հարցի կարգավորման, այդ թվում Արցախի կարգավիճակի մասին, եթե դա արվում էր ընդհանրեն անվտանգության խորհրդի մակարդակով։ Հաջորդ, ուրեմն Ադրբեջանը, Ադրբեջանը ուշադրիր, 30 տարի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ 3 բանաձևերը փորձել է խեղաթյուրել եւ օգտագործել Հայաստանի դեմ։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի առաջին ղեկավարն է, որ բառացիորեն գրեթե ցիտել է հայկական ուղիղ եթերում Ալիևի հոր եւ տղայի քաղաքական դիրքորոշումները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հետ կապված։ Դե եկեք ու մի խելագարվենք։ Այսինքն, դա նորից ասեմ, Նիկոլ Փաշինյանը առաջին հայ ղեկավարն է, ով հայկական եթերում հայերենով հիմնավորել է, որ Ալիևները ճիշտ էին, իսկ հայ ժողովուրդը սխալ։ Կերակ, թե մեկած է սանդը, Նիկոլակարներին է միտան։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 93 թվականի բանաձևերի մասին կան հատորներ դրած, իրավական, միջազգային և այլն։ Հաջորդ փաստարկս հետևյալն է. ՄԱԿ-ը ինչու 93-ից հետո այլ բանաձևեր չընդունեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը։ Գիտեք, որովհետև ստեղծվեց, առաջինը 94 թվականի մայիսի 12-ին ստորագրվեց հրադադարը, իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ֆունկցիան, որ պատերազմը կանգնի, կան հրադադարը ստորագրվեց, всё ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը այլ բանի, այլ ֆունկցիա չուներ։ Երկրորդը Մինսկի խումբը սկսեց աշխատել։ Երկրորդը Մինսկի խումբը, որ ստեղծվել էր, սկսեց աշխատել։ Նորից կրկնեմ հարցս, եթե պատասխանը չեք ունենա։ Եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 93 թվականին որոշել էր Արցախի կարգավիճակի հարցը, բախի էր անմիջազգային հանգությունը ստեղծել Մինսկի խումբ։ Ու պրիտոմ Մինսկի խմբի համանախագահի երկրներից 3-ն էլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ են։ Այդ պարզ չի, որ ցնդում է, որ ստիպված է բացատրել այս աստիճանի պրիմիտիվության, թե Նիկոլը ինչ աստիճանի անբարոյական։ Ա. ոչ մի սենսացիա Նիկոլը չի ասել, Բ. Նիկոլի ասած սենսացիան այն է, որ ինքը առաջին յանով վերջացող ղեկավարն է, ով
ցիտել ադրբեջանական տեսակետը հիմնավորելը դա երրորդ 16 թվականից հետո ստեղծված լուծումների մասին ԱՄՆ մասն ասել ասել Սարգսյանը չեք հավատում Սարգսյանին կարող չհավատա օքեյ Ռուսաստանի արտգործնախարարությունը 3 անգամ 2 անգամ մի անգամ Պոպովի համանախագահ Պոպովի շուրջերով երբ որ բացահայտել է ամբողջ բանակցային հովանդակության ներությունը այդ թվում միջանկյալ կարգավիճակի հետ կապված հատուկ շեշտում է հաջորդը Ռուսաստանի արտգործնախարարության Մարիա Զախարովայան ո՞նց է վերաբերվում Արմիկոնը լավ է վերաբերվում 18 թվականի ապրիլ մայիսին Զախարովայի ֆանով է դարձել ազգային բանով հրապարակում ցիտում է Մարիայի ելույթները կարեք չէ վերաբերվում դե լսեք Մարիա Զախարովան ասել որ երեք մակարդակի փաստաթղթով պետք է խնդիրը ստանա վերջնական լուծում հայանպաստ լուծում Ելի եք ուզում փաստել, խնդրեմ 17 թվական որ չաս եք մենակ ռուսների վրա են անում տալի բերում եմ ձեզ ֆիրմա փաստ 17 թվականին նոյեմբերին Հայաստանը Եվրոմիության հետ ստորագրել է համապարտակ Եվրոմիայված գործընկերության մասին համաձայնագիր հիշում եք Սերժ Սարգսյանի լավագույն քաղաքական ձեռբերումներից մեկը այդ փաստաթղթում 17 թվականի գրած է որ Արցախյան հարցով Եվրոպական Միությունը հավատարիմ է հիմնարար սկզբունքներին այն է ինքնորոշման իրավունք ժողովրդի նաև եւ Մինսկի խմբի համանախագահների կողմից 2008-ից առ այսօր ներկայացված առաջարկությունները Էս էլ դերակ հասկացա Ну, վերջի փաստը, որ ես ճիշտ եմ իսկ Նիկոլա Անբարոյական, ну չեմ ուզում վերել, չեմ ուզում Ալիևի մեջ վերել, բայց գնացեք տեսեք ինչ են ասել, դա բոլորը հիշում են, շուշուտ բոլորը հիմա կիսվում են, որ Ալիևը ասել է, որ իրա ստիպում էին ճանաչել Արցախի անկախությունը։ Պարտների հետևում ու դա եղել է 16 թվականին։ Անցանք հաջորդին, քանի որ ինքը 44 օրյա պատերազմը դավադրաբար պրավալակվել է, հիմա փորձում է զուգահեռներ տանել ապրիլյան պատերազմի հետ։ Ու ինչ աստիճանի անբարոյական բան պետք է լինի, որպեսզի 4-օրյա պատերազմը, համեմատի 44-օրյայի հետ, 10,000 մոտ 70 քանի հոգու զոհը, որը յուրաքանչյուրը հարգանքի ու երախտապարտության արժանի է, համեմատի 5,000 զոհերի հետ, 400 հեկտարի կորուստը համեմատի 10,000 քառակուսի կիլոմետրի կորուստի հետ, հայկական կողմից աղերսելը հրադադարի համեմատի իր ծակը մտնելու նոյեմբերին, եւ որ Պուտինն էլ չէ կարող գտնել թե որ ծակն է մտել, որ գար ստորագրել, այդ դրա է։ Եվ ալկոգոլի բանը, ալկոգոլի ծաղրաձվանը մարսելը, այդ էլ երրորդը միատալ 6-րդը։ 16 թվականի ապրիլյան պատերազմի դիվանագիտական հաղթանակը Թուրքերի վրա էժանով ծախած մարդը ընդհանրապես ապրիլյան պատերազմից խոսալու իրավունք ունի Նիկոլ 16 թվականից հետո Վիեննայի եւ Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունները 18 թվականի դեկտեմբերի վերջում Երևանի փողոցներում հրապարակապ հայտարարել որ ադրբեջանցիք ինձ ասում են ասում է դա պայմանություն չի եղել Դեռ ինքը սկսել է Ալիևի խոսնակ աշխատել ոչ թե հիմա 18 թվականից այն ժամանակ որ ասում էին չէիք լսում շատերը չէին հավատում 18 թվականի դեկտեմբերին Նիկոլը հելավ Երևանի կենտրոն փողոցում չգիտեմ որ վարչական շրջանում է փոցը կենտրոնում է ու մեր երեխի արյան գնով վաստակած դիվանագիտական հաղթանակները տեղում գցեց փոսը ասելով հրապարակը որ Ալիևն իրանից մտած բան չի ելել Արմուշ, եթե կարելի է շարունակել ցեղասպանությունից հրաժարվել Թուրքիայի վրա։ Այդ առանձին ես խոստացել եմ մասմաս գնալ, չէ՞։ Ուրեմն հաջորդը։ Հաջորդը։ Այս սրիկան օգտվելով այն փաստից, որ Արկադի Տեր Տաթևոսյանը Լուսանկի է այլևս, որ մարդու վրա հղումը անումով չկա, որ այսօր ասի հա։ Դիցուկ ճիշտ է անում, դիցուկ։ Բայց եթե դա ռազմետկա բոյեր էր։ Նիկոլ ասելուսի ժամանակ ասում է Տավուշյան մարտերն էլ էին ռազմետկա բոյեր, չէ՞։ Բայց եթե Տավուշյան մարտերը ռազմետկա բոյերն էին, հայան բարոյական։ Բայց դու չտեսար հուլիսի կեսին, որ պատերազմը գալի։ Այսինքն եթե դու ասում ես, որ Տավուշյան մարտերը
դա ռազմետկա բոյեմ էր, կան դու պտի դեպիլն ես, որ չասկանաս, որ հաջորդը բոյնա, բա չը տեսակ, որ հաջորդը բոյնա, բա եթե այդ կանը տեսնում էիր, բա այդ մարտերից Տաուշյան, այդ ինչ մի ավարայր սարկեցիր, այդ ինչ մի խաչեր, այդ ինչ մի ազգային հերոսներ, Փարքը պատի մեր տղեկին, ովքեր այդ մարտական գործողություններում սխրանքներ են գործել ու լուսավոր հիշատակ բոլոր նահատակներին։ Բայց Նիկոլ, դու այդ Տաուշյան դեպքերից սարկեցիր շոու։ Հելար, ասացի, վերագրումը խնդրում եմ գտեք։ Այս մարտերը ապացուցեցին, որ հայկական բանակը ամենամրցունակն է տարածաշրջանում և ամենաինտելեկտուալն է։ Ճիշտ եմ ասում, քո խոսքերն է։ Գնացեք, գտեք, ճպցրեք խնդրումը։ Մարդիկ մոռանում են, լրահոսը շատ է։ Բերեք հետ, հիշացեք ինչ էր խոսացել։ Բա եթե մենք ամենաինտելեկտուալ ու մարտունակ բանակ ունենք, այդ ո՞նց է դա, որ այդ բանակը ընդամենը 3 ամիս հետո քո ղեկավարությամբ քո բերած նախագահը ինչ ասաց, քո չէր, նասկիների պատճառով որ դες փոխում էին արդ պարտության մատնվեց, այդ ո՞նց է դա։ Այդ զուգահեռներն էլ են անբարոյականության։ Տաուշյան մարտերի մասին իր ասածներն է այս վերջերս անբարոյականություն։ Հաջորդը, այդտեղ եթե դու ասում ես, որ հիմնարար սկզբունքները, թե Սերժի թողած ժառանգությունը այնպիսին էր, որ Արցախը չպտի լինի Ադրբեջանի, այլևս Հայաստանի կազմում չպտի լինի, կառավարության ծրագրումը դες վերջի։ Խի ես գրել, որ Հայաստանը պետք է վիզ դնի, որ Արցախյան հակամարտությունը կարգավորվի հայտնի սկզբունքների և տարերի հիման վրա։ Խի ես գրել։ Դեռ դու մի կոմից ասում ես Սերժի բաներ թողեմ, մյուս կոմից Սերժի թողածին, ինչպես իր բոլոր մնացած տեղերից կախվում ես այսօր։ Բայց եթե վատ բան ա թողել, խիստ կառավարության ծրագրում գրել։ Գնացեք, դեռ ակամ բանը էջով կարող եմ ասել կառավարության ծրագրում։ Դուք գրել եք ձեր դավաճան կառավարության ծրագրում, որ Հայաստանը պետք է վիզ դնի, որ Արցախյանը կարգավորումը տեղի ունենա հայտնի տարերի և սկզբունքների հիման վրա։ Հարցս կրկնում եմ հատուկ կոնոման անբարոյականի համար։ Եթե դա վատ բան էր, եթե դա բանը, որ Արցախին զրկում է Ադրբեջանից դուրս ապրելուց, տարեր բառն եմ շեշտում նաև, բա խի ես դերել։ Ինչ ասում եմ ապացուցելու է ժողովուրդ ջան։ Հաջորդը, նախավերջին փաստարկես, լրագրում եմ, դու արխիվը ձեր մոտ է, 2020 թվականին Արգելի Անժելա, այս սրիկան Կապանում ասելիսը տվել, հունվար ամիսն էր ոնցել, հիշում եք, հունվարն է, այդ նույն օրը, որ նա ասելիս էր տալի, նա ուրեմն իրեն սպասարկող մեդիաներից մեկով, առաջին է եղով, միայն թուք տա շպրտել, արտահոսել այսպես, սլիգար է, կհրապարակել է տվել մի թուխտ, որի հետ ինքը յանը ընդկապ չունի, բայց բոլորը հասկացան, որ այդ թուխտը ինքն է հրապարակել, որպեսի սուրտ չխոսեն դեր աչկերով, ևս մի մաս, համանախագաները այդ սլիգից հետո հայտարարություն են արել, սրանք կոչ են տանում կոնֆիդենցիալ պահել, ունեցել բովանդակությունը, այդ գնացեք գտեք, գտեսնեք ինչ եմ ասում ու ճիշտ եմ ասում։ Մը 18 թվականի փաստաթուղթ ես դու բացայտում, որը Սերժի թողած փաստաթղթերից մեկն է։ Այդ փաստաթղթում սելով սպիտակի վրա գրած է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն ու Լեռնային Ղարաբաղը ընդգրկած, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը գրած է Լեռնային Ղարաբաղի միջերկրյա կարգավիճակ։ Այսինքն դու որ ասում ես, որ 16-ից հետո միջերկրյա կարգավիճակ չի եղել, դու այդ բեյնամուս, բա 18-ին քո հրապարակած 20-ին քո հրապարակած 18 թվի թուղթը քեզ հիշացնա, այդ էլ հոմ դու ես արել, այդ էլ հոմ դու ես հրապարակել, Դարակիցյանը տվե Արման Բաբաջանյանին, նա էլ հրապարակել է, ընդեք գրած է, չէ միջերկրյա կարգավիճակ, դու ում ես դնում ապուշիտը, կարող դու ես դեպիլ, քո շրջապատնա դեպիլ, բայց ես դեպիլ չեմ, 100,000-ավոր հայազգի, իրական հայազգի արևելքներ դեպիլ չեմ, բոլորը շատ լավ հիշում են, ինչեր ես արել, ինչեր ես խոսել ու բոլորի ապացույցները կան։ Ավելին ասեմ, այդ ժամանակ նա հայտարարեց այդ ասելիսին ուղիշը, որ ես ուստաբանա, ես շատ վատ առաջարկել, երբ ուզեմ, կվերադառնամ սրան, համանախականներն ինձ ասել են, ես երբ ուզեմ, Հայաստանը, եսի նա դերսի, հա սրան կվերադառնամ, չվերադարձողի ինչը, հետ չբերողի ինչը,
Ֆուրը դուր ինքդ։ Այ այդ փաթեթը որ դու ասում ես, մենք ցանկացած վաղ կարանք հետ բերեն։ Հիմա չեն չբերողի ինչը։ Էլի փաստեր եք ուզում։ Խնդրեմ։ Սեր Սարգսյանը իր բանն ա, կումյուրն ա ես։ Հա։ Զգում եմ ինքը, ինքան այդ մարդից ցիտումներ անում, ինքան ես ու Շահամազանը դու ասին եք ոչ չեք անում։ Բայց ինքը խափում է, որ ասում ՀՀԿ համագումարին Սերժը չասեց, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի բազմ։ Այի շատ։ Բաց Սերժի ելույթը։ 24 անգամ Արցախի մասին են խոսել նախագահասպանը։ 24 անգամ։ Այդ կտորը, որտեղ ինքը խոսում Արցախը հայկական լինելու համար, չգիտեմ, քիա հետ մի կտ մարմարացել է ձևակերպում, որ Արցախը պետք է լինի հայկական։ Եվ իր բարակցային ժառանգության մասին թողած։ Իսկ որ ասում ես, որ չի ասել այլևս, որ Ադրբեջանի կազմում չպետք է լինի, այդ կիսագերակերպ, համանուրակերպ։ ՀՀԿ համագումարի բանաձևը հանի, բանաձև դստուրքը բանաձև հանի, դու քեզ բերեն, ու կարդան դե ինչ ամերած։ Որ մենք շահունակաբար պնդում ենք, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Դու այսքան սպախոս, այսքան ամբարոյական, այսքան խուրդա, այսքան թուրք, այս զարմանալի համակցություն, այս զարմանալի մոտացիա։ Կն համագումարի ժամանակ հանրապետական կուսակցությունը ընդունել է եզրափակիչ բանաձև, որտեղ ևս մեկ անգամ գրել է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Սարսակյանը իր ելույթում խոսել այն մասին, որ թողել է քո նման Սարիկային մի ժառանգություն, որը երաշխավորում է, որ Արցախը մնալու է հայկական։ Սա փաստերի այս մի քան 10-12 բան ասացի ընդամենը, որը բոլորը կարամապացուցեն։ Եթե զլանակ դուք ինքները լինքերը գտնեք, ես կգտնեմ դες կբերեմ։ Ոնց որ դա արել են առավոտ օրաթերթով տպագրված իմ հոդ 60, մանրամասը, որը այդպես էլ չի հերքվել։ Ոչ Նիկոլի կողմից, իմ վերած ոչ մի փաստ, ոչ էլ իրա մյուս ուսապարկերի կողմից։ Այսքանից հետո ժողովուրդ ջան, ես դες խոստացել եմ, ու համարյա խոստումը սպայցում էի ուտած այդակեցի հայերեցի։ Ես Նիկոլին չեմ եկել հայերեցի։ Եվ դες ներկայացեցի ինչ արել, ու դուք հիմա տակը գրեք, ինքը այսքանից հետո ով ա։ Ես իմ խոսքերի համար, իմ ապացույցների համար պատասխանատու եմ։ Քանի որ իրան ասեցի տակա ես հրապարակի այդ բաները, արա խիչ ես հրապարակում, ուզում ես հարցնել, խիչ ես հրա, ասա խիչ հրապարակում, ուրեմն ես պահանջում եմ։ Առնվազն էլ ինչ ուզում ես հրապարակ, ինչ կարաս հրապարակ, ես հրապարակ։ Ես իմ կողմից հիմա պահանջում եմ առնվազն երկու բան հրապարակ ես։ Ես չեմ ասել եմ, առաջին է։ Ես բանը ավանակ ասում էր, որ բանը, Սարսակյանը էմոցիոնալ նամակ ագրել։ Այսօր էլ ագրել եմ։ Հրապարակի Սեր Սարգսյանի 16 թվականի նամակը ամենախելա երկրների։ Հրապարակի։ Հաջորդ պահանջս, է որ ասում ես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև պետք է լիներ, ժողովուրդ ժամանակ իմացել գախնիկ են բացել։ Այդ բանաձևի նախագիծը պատրաստ է եղել, Սերժի օրոք գրած է եղել ու փաթեթում կա։ Հիմա պահանջենք Նիկոլից, որ ինքը հրապարակի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ ընդունվելիք բանաձևի նախագիծը։ Այդ երկու թուղթը առնվազն հրապարակի։ Էլ ինչ ուզում ես հրապարակի, հրապարակի, բայց դա առնվազն հրապարակի։ Գիտեք խիչ հրապարակի։ Դե երկու թղթերն էլ որ հրապարակի, Սերժի Վարկանիշը ռեյտինգը էլ ավելի է բարձրանալու։ Եվ ամենախագանելին ուղարկած նամակը, եւ անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծ։ Այս կտորը ինի վերելով ուզում եմ դες կարեկացնել, որ նախագահ Սերժ Սարգսյանը հունվարի երկրորդ կեսին հանդես կգա ասուլիսով, որի ընթացքում կհրապարակի, հետաքրքիր փաստեր, նոր փաստեր, ապացույցներ, մեր թողած, բանակցային ժառանգության, արի իրատեսքում, հա ավարտեմ այդ օրը պատասխանում ակտիվին, մեր թողած բանակցային ժառանգության մասին Սերժ Սարգսյանը հանդես կգա, նոր փաստերով, ասուլիսի ընթացքում կհրապարակի վրա, դա կլինի բուլվար ամսվա երկրորդ կեսը։ Այսքանով։
Ես շնորհակալ եմ այն տասնյակ հազարավոր մարդկանց, ովքեր արդեն գիտեն, որ Նիկոլսը Պախոսը սարսափեց, ու կան լիքը մարդիկ, որոնք դեռ չգիտեն, ու իմ էսելվա անկեղծ, էմոցիոնալ, համոզիչ, փաստարկված խոսքի իմաստը ոչ միայն մեր, այսպես ասած, համակիրների քաջալերելու մեջ է, այլ նաև, տարեք ասում եմ, իմ այս ապացույցների վրա գրազ եք ձեր արևանները, ինչի վրա ուզում եք գրազ եք գրում, որ ես էլ ձեզ կօգնեմ, ապացուցեք, որ մենք ճիշտ ենք, ու դուք կգրեք ձեր հարևաններին Նիկոլական, եթե այդպիսի դեռ կան։ Եթե նրանք ռիսկ են անում, ընդհանրապես մտնել են դաշտ ձեր հետ։ Նոր Արցախում ա սկսել Արցախի դեմ։ Արցախի դեմ նոր Արցախում ա սա վերջի արարներից մեկն է, այո։ Շատ ճիշտ հարց եք առնում։ Հիմա հասկանանք, Նիկոլը սա սուտ է, խի անում։ Երկու հիմնական նպատակ Նպատակ համար առաջին, փոքր նպատակ, փորձել նորից ջնջել իր ճակատից դավաճանի խարանը, որ անգամ եթե ժավելիս դյուզ լցնեինք իր ճակատի վրա, ռաքշա, դոսյա, ես ինչ կա հիմա, ես կարող հին բաներ եմ հիշում, ինչով եմ հիմա Բաքու, Դոմեստաս, այդ խարանը մնալու է ճակատից, ոչ մի քլոր պարունակող, թթվածին պարունակող, նավթ պարունակող, հեղուկով դու այդ խարանը չես ջնջելու։ Եվ երկրորդը, սա Արցախից հրաժարվելու հերթական արարն է, ու դա քաղաքական մակարդակով արվում է ևս։ Դուք տեսեք, Ալիևը հիմա էս ապուշի 2-3 հայտարարությունները ոնց է բռնելու, արդեն բռնել է, չէ՞, ոնց որ ռազմագերիներին մեր տղենքին բաց թողեց 5 հոգուն ստացրիք, թե 4 հիմա։ Այդպես հիմա Ալիևի վերանել է զուգելի, ու դա դիտավորյալ է, սա նույնպես դիտավորյալ է, և պատահական չի, չէ՞, որ գիտեք Արցախի արային քարոցային նկատմամբ ինձ դժվար է մեղադրել որևէ տեղական վերաբերմունք որոնանում էր։ Դուք պատկերացեք ինչ զարհուրելի է վիճակը, որ արային քարոցունյանը ռիսկ է արել, տեսել է, որ նահանջելու տեղ չկա, հասկանում է, որ ինչ է կապարվում, որ ինքը Նիկոլի դեմ բան է իրանդում տվել։ Կն Արցախից ձեռքերը լվանու, երկրորդ նպատակը դա է, վերջնականապես լվանու, իսկ երրորդը ավելի խորամանկ հարարածնացով աշխարհակաղակականը։ Երրորդը Արցախի խնդիրը ռուսների վրա բրախելն է և ռուսների գլխից թռնելն է։ Ու երրորդը չեմ ձեռք տալիս, ինքը ուզում է դավաճանի պիտակից ազատվել, չի կարողանալու, ինքը Արցախի հարցից ուզում է ձեռքերը լվալ, չի կարողանալու, ինքը փորձելու է Արցախի հարցը թողնել ռուսների վրա ու թռնել ռուսների վրայից, վստահ եմ էլ չի կարողանալու։ Դեն իստ ամբողջ նպատակը իրը սա է, ինքը դրամար ազգային ժողովեն հայտնի արդյու պատասխանից սկսած, կամաց, կամաց ես թեման ուժեղացնում, թեժացնում և այլ, սա է նպատակը։ Ազգային ժողովի հայտարարությունը Արցախի Հանրապետության պետք է ընդունել դիտություն և որպես հերթական ապացույց առային, որ այսօր ստեղծված իրավիճակը պակաս վտանգավոր չի, քան 44-օրյա պատերազմի ընթացքում, օրինակ Շուշիի պաշարումը։ Դեռ Շուշիի պաշարումը և անկումը եղավ, հիմա Արցախի մնացած հատվածի ռազմա, դիվանագիտականա, քաղաքական պաշարումը տեղի ունենում։ Արցախի շուրջ Նիկոլը բերել է թուրքերին և փորձում է Արցախի և մնացած 3000 քառակուսի կիլոմետրանոց կտորը պաշարել, որպեսզի դրա անկումն էլ ապահովի։ Այդ թրքանպահանը թրքապաշտները չգիտեմ մինչեր, արայն քարությունները ոչ մի բանով չի զիջում, չէ, Նիկոլին մեծ հաշվում ենք տեսանք ինչ է տեղ ունենում, բայց հարցի բանկար, որ ինչու Արցախում չէ գնում արտահերտությունների, կամ ինչու չեն հեռացնում արայն, ինչպես ասեմ, ավելի ճիշտ, ինչու չեն հեռացնում արայն Հարությունյանի, որտեղ դրանց հետո պիտի ընտրություններ կազմակերպել, եւ պարզ է, չէ, որ ինչ կերպ պիտի պարզ լինի, եւ տանում է դրան։ Այդ հիմա էլ երբեմնի վարեմի, այսպես ասեմ, այս դավաճանական այլանդակ ծրագիր իրականացնող Արայիկ Հարությունյանին գցելու բանն է հասունացել, եւ նպատակը մեկն է, որ դեռ հեռացնելով
չեն այս տեսակի դեկարը կարություն են հերացնելու, կարողանա չէ բավարարացնել մասնակցել։ Շատ ճիշտ է, շատ լավ բան է շացել հրաժարվելու դերասանական մասնակցությունը։ Դա անում է Արայ Քարությունյանի պաշտոնական կառավարման միջոցով։ Այո։ Այդ փորձն է ուզում անել։ Արայքին գործից անել, որ նույնիսկ այն կընկնում իմ բացարձակ աչքի մեջ չի։ Հետո էլ ասեմ, որ դա չկործան կընկնում կազմակերպում, ուստի Արցախի հանրապետությունը, այսինքն այն ինչ որ մնացել է Արցախի հանրապետությունից, անկամ ընդտրված ղեկավար չունի, որ կարողանա ինչ որ մի բացի ժեկի պետի կամ ինչ որ տնտեսական սոցիալական հարցերի քաղաքական ներկայացումը։ Ու նպատակ է սփանի դա է, վերացնելով եւ այս նաեւ մի գիտություն բոլոր նրանց, ովքեր երբեմն բան այս ժամանակահատվածում իրենց քաղաքապետական ոչ մի բանով չեն զիջելնիկ ունի։ Այս գիտությունը բոլոր նրանց, որ բոլորին օգտագործելու է, ոնց որ Արայիկ Հարությունյանին։ Չէ, օգտագործելու է ճանապարհը իր գերնային Հայկ Մարությանի։ Դե իմ Հայկ Մարությանը գրողի ծոց է, այստեղ շատ կոնկրետ Արցախը շատ արագացնում է, էլի Արցախին անձնումը։ Արձան հպատակը դա։ Դրա համար եմ ես։ Արցախի հետ կապված եթե հարց կա, հա, խնդրեմ։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ այս process-ը, այսինքն իր հարցազրույցում տրված մտքերը բացառապես ուղղված է Արցախի սուբյեկտայնությունը կասկածի տակ դնելու եւ նաեւ որոշակի միտում ունել միջազգային հանրությանը։ Կարո՞ղ ենք մենք իր այս հարցազրույցից եւ ձեր խոսքից փաստել, որ նա կասկածի տակ է դնում ռուս խաղապահների գործունեությունը, այսպես որակելով, որ ռուս խաղապահներն են խանգարում, որպեսզի Արցախը մտնի Ադրբեջանի կազմ, ինչը հայերի ցանկություն։ Շնորհակալ եմ հարցի համար, դա հերրահար, այսպես ասած, նպատակներից մեկը կարող է լինել, բայց մենք այնքան կարևոր հարցերի մասին խոսեցինք, որոնք առաջնային են ու հենց այս պայմանը, որ հերրահար վտանգների մասին, որոնք էլ ավելի շատ են այդ թվում ձեր ասած խնդիրների շուրջ, եկեք հիմա չխոսենք, որ մենք նաև ենք ամ պրոբլեմ ունենք։ Այսինքն հետևանքներից մեկը դա է, ամենամեծ հետևանքը նա է, եթե Նիկոլը մնաց իշխանության, Ադրբեջանի ղեկավարությունը այս ֆոնդումները օգտագործելու բանակցությունների մեջ, Նիկոլը պատրաստ է հրաժարվել Արցախից, նա արդեն դա արել է, փաստացի, նա հիմա դա հիմնավորում է, որ ինքը ճիշտ է արել, իհարկե ասել է ինչ ալտում, որտեղ տեսակ, որ ինքը խափումած է Սիրիայի ժողովուրդ։ Մնացած հետևանքները լինելու են կատաստրոֆիկ, Հայաստանն առանց Արցախի տեսնում ենք ինչ օրի է։ Տեսնում եմ ինչ օրի է։ Եվ երկրորդ հարցս, քանի որ դուք շատ փաստարկներ բերեցիք, մի փաստարկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հետ կապված բանաձևերից մեկը, նաև խոսքում նշեց, որ բանաձևում անվտանգության խորհրդը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց այնտեղ նշվում է, որ Ադրբեջանի եւ այլ պետությունների տարածքային ամբողջականություն։ Արդյոք մենք չենք կարող դրա տակ հասկանալ նաև Արցախի լեռնային հարաբերակը։ Ես ասացի, որ Նիկոլ Փաշինյանը այդ իր մեծաբանության դարձավ առաջի յան ազգանունով ղեկավարը, ով ադրբեջանական պաշտոնական քարոշչությունը բերեց մեզ, դարձրեց մեզ մոտ պետական մարտական, որ դա դգիտություն է ու դավաճանություն, դա խոսք չկա ընդհանրապես, նորից կրկնեմ, ՊԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերը, որ ընդունվել են 93 թվականի, մենք գեր նպատակ ենք ունեցել այդ ժամանակահատվածում կասեցնել հետագա մտածողությունները, եթե նրանք զբաղված լինեին այդ ժամանակահատվածում Մինսկի Արցախի կարգավիճակի հարցով, Մինսկի խումբը չէր լինի։ Ինչո՞ւ է տարբերությունը 16 թվականին։ Նորից պարզ մատերի վրա բացատրեմ, 16 թվականի ՄԱԿ-ի տարբերակով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Մինսկի խմբի համանախագաների բանակցված, համաձայնեցված տեքստը գրած հաստատող տվդի բերեր, քննարկել եւ ընդունել։ Այն համանախագաների, որտեղ երեքն են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամները։ Իմ որ ասում ենք երաշխիքներ կային, որ դա չէ, ինչ երաշխիքներ կա, որ քո ասածով է լինելու։ Այդ Տիկոսի մահը, մեր հայկական այսպես ասած ավանդական Տիկոսի մահ հոգեբանությունը, ուր ես պրոյեկցում ես ազգային հարցի վրա։ Դու չգիտես, որ նորից կրկնեմ, տեքստը հրապարակի, բան չեմ ասում։ 16 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հնարավոր որոշման նախագիծը, որ Սերժը քեզ թողել է այդ փաթեթի մեջ, հրապարակի։ Պան Հաշտյան, երկու հարց ունեմ։ Նախ առաջինը Նիկոլ Փաշինյանի սատ արևելյան մասնակիցն էր եւ պետք է ամփոփեր տարի, բայց մենք այնտեղ որևէ ամփոփում չտեսանք, համենայն դեպս մասնակիցը լուսաբանող լրագրողներն են։
Ձեր կարծիքով այս ասուլիսը ինչի մասին է, ես ինչպես հասկացած սկսեցի միջևեր շնեսել եք նրա խոսքը, առհասարակ ասուլիսը ինչի մասին է, և երկրորդը Երնիկոլ Փաշինյանը խոսում է ԼՂԻ-ի ադրբեջանցիների մասին և ասում է, եթե մանրաքվել լինի, նրանք պետք է մասնակցեին։ Գտանք տեսնում եք, որ եթե ինչ-որ մի օր լինի հանրաքվե Արցախի վերջնական կարգավիճակի մասին, ադրբեջանցիները կան և մասնակցեն դրան, այսինքն ինքը ես մանրամասն պատասխանեցի այդ հարցին, որ դա կատարյալ սուտ է նախոսում, մի քանի պատճառներով, ես դա ասացի երեք հիմնական ապացույց բերեցի, որ նա սուտ է խոսում, որ Արցախի առաջին հանրաքվելը այն ժամանակ երբ 25% ադրբեջանցի էին ու մենք կրել ենք այդ հանրաքվե բոլոր վերապարակված փաստաթղթերում գրած է, որ հանրաքվեին դրվող հարցը որևէ սահմանափակում չի ունենալու, որևէ սահմանափակում ունենալու իրավական պարտադիր ուժ, այդ ապացուցված է, չէ՞։ Երրորդ, հետո էր ասում, որ ադրբեջանցի գալու են հայերի տակ ապրելու, այն դեպքում, որ անգամ ադրբեջանցի կեսօր իրաց ադրբեջանական զինվորի կողքին չեն ուզում գնան Ջեբրայելում ու մնացած տեղերում ապրելու։ Եվ չորրորդը, եթե անգամ 78-22 կամ 75-25 հարաբերակցությամբ հայկական երկրորդ պետությունը ներ, դա հայկական չէ լինելու։ Ռուսաստանը այդ նույն համամասնությամբ ռուսական չի ու գնացեք ուրիշ երկրներ են նայել, անգամ եթե ադրբեջանցի կա է, ակնհայտ սուտ է խոսում, ասուլիս ինչի մասին է, դու ես էլ ասուլիս չտեսա, ինչ ասուլիս, սարկած հարցեր։ Հլը լավ, ասում եմ մի կողմ, լավ, դուք շատ դիմադիր եք, մի շատ ԶՌՄ-ն էր ստեղծած։ Ընդեղ նաև չեզոք ԶՌՄ-ներ կային, չէ՞, որոնց հարցերը չեն հնչել։ Օրինակ առավոտ օրաթերթին է, պարզվեց չի հնչեց, այլ երրորդ անգամն է։ Այսինքն ցենզուրայով սարքած հարցեր, այսինքն եթե ձեզ թվա ինչ-որ հարց է, չէ՞, ինքը ձևը չգիտեր, հա, իր մանիպուլյացիան ուսումը էս է այսօր այս հարցը հնչեց։ Վերջին հարցը եղեց, որ ես վստահ եմ, որ ծանոթ եք, ես ասել եմ, չէ՞, երկրորդ նախագահին տվեցին, հա, որ այսօր Պուտինը մի կողմում է, Նիկոլ Ալիև և Էրդողանը մյուս կողմում, իհարկե, պարոն Միրանյանը նաև նշել է երեք կարևոր խոշոր սխալներ Ռուսաստանի Դաշնության կողմից ձեր կարծիքը սոցիալ կապված, ինչ-որ բան հնարավոր է շփվել, թե ոչ։ Մենք ամենասկզբից ասել ենք, որ ինչ-որ մի բան հնարավոր է։ Եթե շատ կոպիտ ասենք, Ռուսաստանի Դաշնության ղեկավարին կամ իրենց թվացել է, որ այլևս իրենց ձեռքում է Նիկոլը, բայց կյանքը ցույց է տալիս, որ Նիկոլը ունեցել և ունի մեկտեղ, այն է սպարագրում Թուրքիա և Ադրբեջան, պլյուս նաև արևմուտքի դեմս Ամերիկայի այլ ուժերի։ Ես քանի անգամ խոսել եմ այս թեմայի մասին, Նիկոլ Փաշինյանը այսօր բավարարում է բոլոր հիմնական աշխարհակահաղթական խաղացողների ակնկալությունները, բոլորին։ Բայց նա իրարամերժ բաներ է խոստացել Ռուսաստանին, Թուրքիան և Արևմուտքին ու գալու է շատ մոտեցել արդեն այս պահը, որ նա ճողրավ, հենց ձեր եթերում եմ ասել, որ նա շպագատ է իջել ու ճողվելու է, նա չի կարող բոլորին բավարարել միաժամանակային, ինչ կանա համտացած աշխարհակահաղթական իմաստով անբարոյական լինի։ Բարձրացնեմ, կյանքը ցույց է տալի բոլորին հարց չի, այստեղ գերխնդիր ունեն և այդ հարցազրույցում է գրած է գերխնդիրը Ռուսաստանից այստեղից հանել, այսինքն նպատակը մեկն է, միտ է դիտում։ Ես հենց քիչ առաջ ասացի ձեզ, որ Արցախի հարցից հրաժարվելը նաև իր աշխարհակահաղթական հետևանքներն ունենալ Ռուսաստանի տակից, այսպես ասած, Հայաստանը հանելու։ Դրա մասին է խոսքը։ Պրոբլեմա, երբ որ դու ռուսական կողմին փորձում ես բացատրել իրենց շահը, դա պրոբլեմա, դա ոնց ես գամ, հիմա ձեզ բացատրեմ ձեր շահը, մեկ, երկու կրեսեք… Եվ շատ լավա, եվ Անդրանիկ Միրանյանի հոդվածը հենց նրա մասին է, որ թե պետք կա ռուսական քաղաքական դաշտում տրենդ, որ Ռուսաստանը ամեն ինչ ու իր շահը կդնի, ոչինչ մի ստեղիքի չեն դե, Անդրանիկ Միրանյանը շատ բարձրաձայն խոսեց այն մասին, որ ինչ-որ կատարվումը ձեռք չի տալիս նաև Ռուսաստանին, ու Թուրքիայի պահվածքը այս վերջինույն ռուս-ուկրաինական հակամարտության հետ կապված եւ այլն, վկայում է այն մասին, որ Թուրքիան հերթական անգամ շանս է ստանալու ռուսական առջին մեջքին իր յաթաղանը մեջքից խփելու։ Նայ համունն է նստեք։ Ու ֆունկցիա որպես պրոքսի դիտարկեք, այո։ Բայց պարոն Աշոտյան, Նիկոլ Փաշինյանը, ես
ինչպես անիմից ներկապանեցիք, թե ինչ է ուզում Ալայ Քարությունյանի հետ դերակապ, անավիճով արձակ, արժանապ այդ առության հետ կապած, ուզենայի, եթե կարելի է մեկնաբանել նաև Ալայ Քարությունյանի արձակի արժի տեսանյունից, թե ինչ է սա նշանակում։ Ես արդեն ասացի, շնորհակալ եմ արձի համար, որ պատկերացրեք ինչ ծանր է վիճակը, ինչքան լուրջ է ամենից, որ անգամ Ալայ Քարությունյանը սկսել է նրա մասին բարձրաձայնել այդքան լուրջ է ամենից, այսինքն Արցախից հրաժարվելու իրավաքաղաքական հիմքերը ստեղծելու, քարոշչական հիմքերը ստեղծելու Նիկոլի փորձերը պետք է վիժեցնել ազգովի, և այստեղ Արայիկը և ազգային ժողովը Արցախի իր մեծամասնության և հանդիմությամբ իրենց փայ գործը ինչ որ միջապ արել են, բայց դա քիչ է, կարծում եմ ելի պետք արել, դա սա պետք է մերժել ազգովի, դա Նիկոլը պես նոր տարվա Շեմին ասում է, որ Արցախը հայկական չի եղել, չի լինելու, չի կարա լինի, հիմա համակերպվում եք նրա հետ այդ բլինչիկի փաթաթելու ընթացքի մեջ, թե չէ, պետք հասկանաք, ինքը պատահական չի, չէ ժամկետ ընտրել, ինքը պատահական չի դա հիմա ասում, հիմա է ասում, թե վեսա, բան, առևտուր, առևտուր, հյուր գնալ ես իմի, չի գիտեմ ով սիրտունի նոր տարվատվոր նշի, ինչ է վերը, դա ինչ-որ երուզեր, կա ինքը պատահական չի հիմա սաղեցնում ես թեմա, նա ճիշտ հաշվարկել է, աստ իրենը, քանի որ այդ տեսակետի մեջ նա անգերազանցելի մանիպուլատոր է, նա հաշվարկել է ժամանակատվածը, որ տարեգարջ, միաց սկսնեմ թո գնա, ոտենց բլինչիկով հատատեն գնա ես պրոբլեմը պրծելի։ Բայց պետք է ամենի ճանել, որ թույլ չտան, որ այս հարցը առհասարակ որևէ զարգացում ստանա Նիկոլի Սոտով, և թույլ չտան, որ այս տոները կտրեն, այսպես ասած, այս թեմայի շուրջ հասունացող քաղաքական ընդվզում, առնվազն քաղաքական, իսկ Արցախի նախագահ կոչվածի, Արցախի ազգային ժողովի հայտարարությունները այդ քաղաքական ընդվզման անսպասելի, բայց շատ կարևոր դրսևորումներ դարձան։ Բայց շարունակելով հարցը, արդյոք գտնում եք, որ որևէ ազդեցություն կարող են Արցախյան իշխանություններ ունենալ հայաստանյան այս ներքաղաքական պրոցեսների վրա, և 2022 թվականի հետ կապված որևէ լավատեսական նոտա կա, գոնե կարճաժամկետ իրավիճակում հա ինչ որ հարց լուծելու և վերջնականապես այս խնդրի դեմ նառնելու։ Ուսումնասիրությունը շնորհակալ եմ, հարստված եմ խորին համոզմունքի վրա, որ քանի կան տասնյակ հազարավոր հայրենասեր մարդիկ, և ձեր խոնարհ ծառան դասում է իրեն այդ շարքերում, եթե չասեմ հավանաբար, մենք իրավունք չունենք հուսահատվելու, կա շանս Նիկոլից ազատվելու, կա, Հայաստանը դրանից հետո կարա շանս ունենա ինչ-որ մի բան վերականգնելու, կարա, այս իմ առաքելությունը, իմ քնջուրի քաղաքական, մարդկային, քաղաքացիական առաքելությունը ես տեսնում եմ դրա մեջ, ու 100,000-ավոր մարդիկ դրա մեջ են տեսնելու այդ առաքելությունը, ես ավելի քան համոզված եմ, որ հուսահատությունը, ինչպես նախագահ Սարգսյանն ասաց, այս դեպքում մեղք է ոչ միայն Աստծո համար, առհասարակ հուսահատությունը քրիստոնեական աններելի մեղքերից մեկն է, այլ նաև այլընտրանքի աներ։ Եվ հուսահատվելու իրավունք են, ինչը ինձ համար իմ շարժիչ ուժն է, իմ ուժուրի վիժոք է իմ մեջ, ես իրավունք ունեմ հուսահատվելու, ես իրավունք ունեմ ամբիցիա ունենալու, ես իրավունք ունեմ հանդուրժելու ես սրվա դավաճանելին ու ես իրավիճակ, ես երեք զրոների քաղաքականությունը մեզ համար բանաձևային։ Պայքարի դու շատ եք խոսել նրա մասին, որ պիտի սահմանադրական ճանապարհով լինի, հյուրերիցս մեկ ասաց իմ ընտրություններից հետո շատ կոնկրետ և հստակ Նիկոլս ասում են, որ մողոց է սահմանադրական ճանապարհը չի կարող, ես անգամ ես ընտրված մարդկանց, այդ մարդը դուք ձեր խոսքի սկզբում ասեցիք, փակում են, չի թողել որևէ պայքարի մաս սահմանադրական ճանապարհը, ինքը փողում է, որ գնալ, եթե այդ այդ մարդը երկրի համար, ինքը փողում է գործողություններով, ես շատ ազնիվ պատասխանեմ ձեզ, բայց մինչև ոչ կլսեմ, որտեղ ես սահմանադրությունը ունի շատ կարևոր հնված, իթիվս արել ուաստել, բայց ամենակարևորն է ո՞րն է ձեզ, բայց առաջին է, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է, եթե այդ հոդվածը չկա, հետո ֆուֆլոյ է տակի հոդվածը կներեք, թե իշխանությունը թե ումա պատկանում, թե այդ երկգույնը ինչ գույներ ունի, թե ինստիտուտները ինչ, ասիկա եթե չկա առաջի հոդվածը, մնացած բոլոր հոդվածների արժեքը զրո է, հիմա իմ հարցադրումը հետևյալն է, Հայաստանի ինքնիշխանությունն ու պետականությունը հարցականի տակ է,
Այո։ Ոչ թե տակել, հարցերը։ Հայաստանի պետականությունը ինքնիշխանությունը փրկելու բոլոր հնարավորությունները ըստ այդմ սահմանադրականը, այո։ Վերջ։ Իմ կռիվը սահմանադրության համար է իր թիվ 1 հոդվածով, առաջի հոդվածով։ Եվ իմ համար բոլոր այն ջանքերը, որոնք ուղղված են լինելու Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն պահելու, սահմանադրական են, որտեղ եթե չկա առաջի հոդվածը, մնացած բոլոր հոդվածների քաղաքական, իմաստային, պատմական արժեքը ձգտում է զրոյի, թե ով ու քանի օրվա մեջ ինչ նամակով պետք է պատասխանի եւ քանի օրում ինչ որոշում պետք է կայացնի, այդ որևէ արժեքի պատմական քաղաքական չունի, եթե չկա առաջի հոդված, այն է, եթե Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն չէ։ Ես այդ հարց չունեմ, կարողակի այսպես հայոց չէ, այս դիրույթից է, հայոց ողբի դիրույթից է 21-րդ դարի, Ռուբինյանը առաջին հանդիպումն է կայացել, պայմանացնող ողբանք ես այս ժողովուրդ, մեկը սա, և երկրորդը, ես վստահ եմ, որ Վազգես Սարգսյանը հաստատ են աշխարում էլ Արամ Զավենի Սարգսյանի հարցերը գլուցի, բայց չի գիտեմ, ինչի ձեզ է այս հարցը, թե Արմաշեսյան ու թե Վազգես։ Հա, որտես հանգիստ եմ, թողել են աշխարում, ես գիտեմ ինչ անելու իրան։ Արի չխոսամ Արամ Սարգսյան, եթե Վազգես Սարգսյանը ոչ լիներ, ինչ կաներ իր եղբայր։ Հարցի պատասխանը չտամ, այն որ Արամ Սարգսյանը ոչ մի կապ չունի Վազգես Սարգսյանի քաղաքական ժառանգության հետ։ Քաղաքական։ Ոչ մի, իրան առնվազն քաղաքական մնացել է, ապացուցված փաստը։ Ոչ մի կապ չունի Արամ Սարգսյանը Վազգես Սարգսյանի քաղաքական մտքի, քաղաքական ժառանգության ու աշխարհացքի հետ։ Այսքանը ավելի բան չեմ ասի։ Իսկ Ռուբինյան, դա գիտեք, ես պանկերց ասել եմ, իսկ ի՞նչ տարբերություն ավելանալու, եթե վարչապետան ինչ որ Փաշինյանը։ Մի քիչ այնքան Ռուբինյան, մի քիչ այսքան Ռուբինյան, ի՞նչ տարբերություն։ Եթե վարչապետը Նիկոլ Փաշինյանն ավ ծախումը վերազգային շա, ի՞նչ կապ ունի դա ծախելու ա Ռուբինյան այս Ռուբինյանի միջոցով, թե ինչ-որ մի ուրիշ Ռուբինյանի միջոցով։ Եթե Բրյուսելյան Թուրքեր ուզում են առանձին հանդիպել իրար հետ, ասում են չի, չէ՞ լսել, այսօր Չավուշյանն ասել է Ռուբինյանին ուզում են առանձին միտեղ հանդիպել, Մոսկվայում չեն ուզում հանդիպել։ Ես իսլամական աշխարհում ուզում ազ բանը ճայտը։ Իդեպ փորձարարական շրջանակը պատահում է, որ նույն դրամատիկ դեմ են տվել այդ սիրով ստորագրել ու հասնել է, բայց պարոն Աշոտյան, միևնույն է հանրությունը ակնկալում է գործողությունների կամ հրամայականների ինչ-որ մի բան հանրապետական կուսակցությունից, ընդդիմությունից, ինչու ոչ երկրորդ նախագահից, կաթողիկոսից, այլ ուժերի, ինչ կարող է ասել, ասեմ ամփոփել գործողությունների շրջանակը տեսական, ովելան նախագահ Սարգսյան իր համագումարային ելույթում, ինչա պետք է անել։ Ավելի կոնկրետ գործողությունների առումով մենք տվել ենք բանաձևում մեր, թե ինչ է պետք անել իշխանապետությունից հետո։ Արանքում մի կտոր է մնացել, ոնց անել իշխանապետությունը։ Հիմա եկեք դրա մասին չխոսանք։ Այն որ մենք պարտավոր ենք դա անել, դա միանշանակ է։ Տեխնիկական իմաստով ես պատրաստ չեմ ձեզ դրա մասին ասելու, դա էլ պետք է ազնիվ ասել, ու ոչ մեկ ձեզ պատրաստ չի։ Ես 100 անգամ ասել եմ, կրկնեմ, հույսս սև կարապներն են նաև։ Շնորհակալություն։